Գերմանիայի կանցլերը Վաշինգտոնում է Օլաֆ Շոլցը Բայդենի հետ քննարկել է ուկրաինական ճգնաժամը։ Ջո Բայդենը գերմանացի գործընկերոջն ասել է, որ Վաշինգտոնը եւ Բեռլինը անխափան աշխատել են ուկրաինային պաշտպանական օգնություն տրամադրելու համար։ Միացյալ Նահանգների նախագահը գոհ է, որ Բեռլինը ուկրաինայի պատերազմի ֆոնին մեծացրել է երկրի պաշտպանական ծախսերը եւ դիվերսիֆիկացվել էներգետիկ աղբյուրները Ռուսաստանից ավելի քիչ կախվածություն ունենալու համար։ Դուք օգնեցիք ուկրաինային բավարարել հիմնական կարիքները, ինչպիսիք են սնունդը, ջերուցումը, ու դրա հետ մեկտեղ շարունակում եք ճնշում գործադրել Պուտինի վրա, ասել է Բայդենը գերմանացի գործընկերոջը։